լրացածիկ, որ խոսել եք իրավական ապրումը, որտեղ դիվանագիտականների միջում, որ վարչապետն ասել է, որ պետք է կառավարվի ու քաշածողը ուսման նաև իրավական։ Ուրեմն, այո, ես Ռուսաստանում չեմ եղել, ես եղել եմ Ժնև քաղաքում, եղել եմ Ժնև քաղաքում, դուք գիտեք, ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահի ընտրությունների հետ կապված մեկնել է այնտեղ որոշակի հարցեր կար քննարկելու։ Ես այդ խոսակցության ժամանակ եղել եմ մեքենայի մեջ եւ գնալուց եմ եղել օդանավակայան։ Դա ես հստակ հիշում եմ, հստակ գիտեմ։ Ինչ վերաբերվում է վարչապետը, որ խոսակցության մեջ կա, որ վարչապետը ասել է պետք է կալանավորվի, վարչապետը այդ խոսակցության մեջ նման կերպ չի ասված, վարչապետը ասել է հետևյալը, որ որևէ քաղաքական խոչընդոտ չի կարող լինել քրական գործի օրինական ընթացքի համար։ Վարչապետի խոսքը եղել է հետևյալը։ Բայց դուք ասում եք, որ չնայած վարչապետը ասել է, որ պետք է փակել, բայց շարունակում եք հիմքերը նայեն։ Այո, մի րոպե, վարչապետը, եթե ես ճիշտ ասած, տենց մարակրկից չեմ լսել այդ խոսակցությունը, անգամ եթե վարչապետը ասել է պետք է փակել, ես ասում եմ իրավական հիմքերը նայեք, ինչ է դա նշանակում, վարչապետը չի ասել փակեք, վարչապետը ասել է, որ քրական գործով անցնող անձին, անկախ իրենց անուններից, զբաղեցրած պաշտոններից և դիրքից, պետք է ենթարկվեն պատասխանատվության, եթե կամ հիմքերը նրանց կալանավորելու և պատասխանատվության ենթարկելու։ Եթե կարելի է շարունակեմ ձեր խոսքը, դուք ասում եք, որ խոսել եմ դատավորի հետ, այդ կողոր կալանքի հարցը պետք է քննի եւ նրան ասել եմ, որ էլի հիմքերը նայի, բայց կալանքը պիտի տաս, ուզես չուզես։ Սա ինչպես եք մեկնաբանում։ Ոչ, ես դատավորի հետ չեմ խոսել։ Ինչու արդեն ձեզ զանգել, բանը չի։ Դուք եք ձեր խոսքում ասված եւ դուք չեք երկում, որ դա դուք եք, այսինքն ինչպես։ Ուրեմն այդ խոսակցությունը ինչ վերաբերում է այս խոսակցանը, խոսացել ենք ես եւ Սասուն Խաչատրյան իրար հետ հեռախոսով եւ այդ խոսակցության մեջ կարա լինի որոշակի անճշտություններ, որտեղ երբևիցե չենք ենթադրի, որ կարող է ցայնագրվի եւ հրապարակվի մեր խոսակցությունը։ Գիտեք ինչ, հիմա կարող ենք ասենք, դու խոբ եկեք հիմա ասախ բարերը հանենք և սկսենք ամեն բարի միկրոբանություն տալը։ Ես ուզես չուզես պիտի կալանավորես, տենց չի, ես հիմնավորումն է, եթե դուք խոսակցությունը լսել եք, էլի եմ ասում, SMS կա, որը կա հիմա, կարող եմ ցույց տալ, որ ուղարկվել է պարոն Խաչատրյանին, որտեղ փորձագիտական կարծիքը, փորձագիտական կարծիքի հետ կապված, ես ուզեցել եմ լսեմ նաև պարոն Խաչատրյանի կարծիքը։ Ես Հրաչի հետ չեմ խոսել, ես Հրաչ չեմ ճանաչում, բայց նոր գալուց դեղ առաջ պարզվեց, դա խոսքը վերաբերվում այն դատավորինով կալանքը տվելա Ռոբերտ Քոչարյանի, և ես Հրաչի հետ ծանոթ չեմ, անգամ չեմ տեսել, դեմքով չգիտեմ։ Պարոն Խաչատրյանի սխալ ինֆորմացիա եք տվել։ Ուղղակի նույն թեմայի վերաբերյալ է, ես չեմ հասկանա, պարոն Խաչատրյանի սխալ ինֆորմացիա եք տվել, որ խոսել եք կալանքի հարցը քննող դատավորին։ Չլսեցի։ Սխալ ինֆորմացիա եք տվել, պարոն Խաչատրյանի, որ խոսել եք կալանքի հարցը քննող դատավորին։ Ես սխալ ինֆորմացիա չեմ տվել, ես չեմ խոսել Հրաչի, ազգանունը չգիտեմ ճիշտ ասած ոնց է, Հրաչի հետ չեմ խոսել, դա անհերքելի փաստ է, կարող են բոլորը տեսնել, որ ես դատավորի հետ անգամ ծանոթ չեմ և երբեք չեմ խոսել։